Մեր երկրում հիմա համատարած գազալցակայանները հաշվի դրամակրային կտրոն չեն տալիս, բենզալցակայանները չեն տալիս եւ այլն եւ այդպես շարունակ։ Հիմա այստեղ եթե մենք պետք է սրանով հարկ լուծենք, որ մի գյուղացի մի քիչ ավելի հարմար գնով գնի տոհմային կենթանի, ինչի չեն գնում այդ քայլին։ Ես դες այդ համաձայն ենք, գնացեք օրինակ պարոն Մանուկյան, ինչի չեք լուծում այդ գազալցակայանների եւ բենզալցակայանների հարցը։ Ինձ ամեն օր ասում են, որ չեն տալիս կտրոն, ուղղակի ցուցադրաբար չեն տալիս։ Ու ընդ որում ասում եմ, այդ բոլոր գազալցակայանների եւ բենզալցակայանների հետեւը կանգնած են կոնկրետ մարդիկ։ Ինչի չեք կարողանում, պարոն Օսիպյան, պարոն Վանեցյան, ինչի չեք այդ հարցը լուծում։ Ինչքան պետք է այդ հարցը մնա։ Շուկայի վերահսկողության տեսչական մարմնի ղեկավար էստեղ չի։ Պաշտոնապես ասում են, որ չեն տալիս կտրոն, ինչի՞ չեք լուծում այդ հարցը։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ամենօր հսկողության ներկույա դա մեր տացի կաշտակների մեջ համատկում, նաև Սկիզրամարխային Մեկյանի շահագոսպան կանոնի նկատմամբ հսկողությունը, եւ ըստ էության իհարկե արցանագրվում են խախտումներ հսկիզգրումների արդյունքում, բայց ամեն վարկյան մենք ըստ էության արկայի մարմնը չի կարող ամեն վարկյան հետևել ամեն մի գործարքին, էլի ըստ էության պետք պիտի կներեք, դուք նույն գազալցակայանի նորը քանի անգամ կարող եք տուգանել կտրոն չտալու համար ըստ էության մի քանի անգամ ինչքան սահմանափակում կա։ Չկա սահմանափակում։ Գնացեք մի գազալցակայանին 1000 անգամ օրը տուգանեք, ի՞նչ խնդիր կա։ 1000 անգամ։ Նույնն է բենզալցակայանին, ինչի՞ չեք տուգանում։ Արդյունքում քրեական գործ հարուցեք, տարեք նստացրեք այդ մարդկանց։ Էս ի՞նչ ձև է։ Հնենց որ երբ որ կապահովենք այդ ՀԴՄ-ների հարցը գազալցակայաններում, հետո կգնանք տոհմային կենթանիների վաճառքի հետևից։